հայրենակիցներ, բարև ձեզ, հայրենակիցներ։ Ուզում եմ մի քանի խոսքով բացատրենք, ինչու մեր ազգը գտնվում է այս խայտառակ կարգավիճակում, ինչու մենք թույլ տվեցինք մեր հայ ազգի միջոցով սկզբում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում 88 թվականի փետրվարի 13-ին այնտեղ միտինգները սկսեցին, 88 թվականի փետրվարի 20-ին Երևանում Ազատության օպերայի հրապարակում, որովհետև դա ոչ թե այսպես կոչված Ղարաբաղյան հարցն էր մեջտեղ բերված, որ Ադրբեջանից հանեին, դա Սովետական Միության քանդումն էր մուսուլման Գորբաչովի միջոցով, մինչև մուսուլման Գորբաչովը ուզում էին սովետական հասարակարգը, սոցիալիզմը, հանրային սեփականությունը, 100%-անոց պետականությունը, պետականը քանդեին, չստացվեց, փորձեր արվել են 1956 թվականին բանում Հունգարիայում խռովություն բարձրացրեցին, չհաջողվեց, խորհրդային բանակը Անդրոպովն էր այն ժամանակ այնտեղի դեսպանը, զորք մտցրին սովետական, թույլ չտվեցին սոցիալիզմի ոչնչացումը։ Հետո 68 թվականին Չեխոսլովակիայում փորձեր կատարվեցին, որ Չեխոսլովակիայի միջոցով խռովություն բարձրացրեն, էլի չստացվեց։ Շարունակեցին 1980 թվականին Լեհաստանում, Գդանսկում, Լեխ Վալենսիան, Սոլիդարնոստի միջոցով ուզեց էլի Խորհրդային Միությունը քանդի օլիմպիական տարիներին, որ Մոսկվայում պետք է լիներ, էլի չստացվեց, երկու-երեք պորտ, Լեհաստանի պորտի ղեկավարությունը երկու անգամ փոխեցին, չստացվեց, բռնեցին, որպեսզի ճնշեն այդ խռովությունը, Լեհաստանի պաշտպանության նախարար Վոյցեխ Յարուզելսկու նշանակեցին պորտի գլխավոր քարտուղար, սովետական բանակի միջոցով Յարուզելսկին ճնշեց խռովությունը։ Տեսան, որ չի ստացվում խռովություններով, երկու համաշխարհային պատերազմներով Սովետական Միությունը քանդեն, անգլիացիների գլխավոր դրանց միջոցով, որտեղ երևի մեծամասնությունը սիոնիստական հրեաներն են ղեկավարում, փորձեցին Սովետական Միությունը ներսից քանդեին ու ընտրելով Կոմունիստական կուսակցության առաջին քարտուղարը գեներալ մուսուլման մի բան Գորբաչովին, որի ծնողները Ռուսաստան են եկել Թուրքիայից, ազգությունը, ցեղը, ազգանունը փոխելով, ռուս ազգանունով Գորբաչով, սկզբում դարձրին Ստավրոպոլ երկրամասի առաջին քարտուղար, հետագայում Անդրոպովը նրան ծանոթացնելով Լեոնիդ Բրեժնևի հետ Սոչի արձակուրդի ժամանակ բանում, այնտեղ բանում, գնացքի հետ բանում, կանգառում, ծանոթացնելով Անդրոպովը նույն ստանիցայից են, Գորբաչովն ու Անդրոպովը, բանի Բրեժնևի հետ, Բրեժնևը նրան առաջ քաշելով։